Ամենահետաքրքիրը ապտակի տեսարանն է, որ սաղ ժողովրդին հետաքրքրում է, որ իսկականից ա խփե, թե սուտիկանից, Ջիգարխանյանը բազաս Արտեմի դերն էր տանում, որ պտի խփի, որ ֆիլմը ստացվի։ Հետո չէր խփում, ասեր՝ «Էս փոքր երեխին ոնց խփեմ», ձեռը վրա չգեր։ Հետո ինձ ասացին՝ «Ալբերտ ջան, դու ասա, որ խփի, որ ֆիլմը ստացվի», էլի։ Ես էլ ասի՝ «Դե մի խփի, մի սիլլայա կդիմանանք, էլի գեղացի մարդ ենք»։ Տենց խփեց, բարեբախտաբար առաջի փորձից լավը ստացվեց, թե չէ դրվագներ կար, մի 10 անգամ փորձեինք։ Պատկերացնում ես, որ մի 10 անգամ խփել էր էլի։ Ձեր ատա մեծ Հա, վերջը էլ ասեց՝ «Ինչ ես շատ սիրում», ասեցի՝ «Ֆուտբոլ խաղալ եմ շատ սիրում»։ Տենց մի հատ գնդակ, մեկ էլ սպորտային համազգեստ առավ տղուց։ Գնդակը մաշեցինք, սպորտային շորերը մաշեցինք, մնաց էդ մի ապտակը։